Վերադառնանք, ես ուզում եմ հարցը ուղղել պարոն Դանելյանին, 35 տարվա մեջ Հայաստանի անկախության մենք բազմաթիվ ճգնաժամերի ենք հանդիպել բարենային ապահովության հետ կապված, 90-ականների ճգնաժամը, երբ փորձում են այդ ամենը օգտագործել նաև Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար, հայտնի է Քարվաճառի հանձնել պարտադրելու դեպքը, երբ Նովորոսիիսկում բեռնված ցորենի նավերը խոստանում են չուղարկել, եթե այդ ամենը տեղի չունենա, կամ Եվրամիությունից երբ ցորեն ենք խնդրել եւ Թուրքիայի միջոցով պետք է գար Հայաստան, ընդհանուր միջև վերջին Արցախյան բլոկադը։ Արդյոք Հայաստանը այսօր էլ նմանատիպ մարտահրավերների առջև կանգնած է։ Ինչ ռիսկեր է դա պարունակում, ինչ ռիսկեր եք տեսնում, ինչ լուծումներ եք պատկերացնում, համեցեք։ Նախ շնորհակալ եմ այս քննարկումը կազմակերպելու, անչափ կարևոր է, որ մենք այն թեմաները, որ կարծեք թե մեր հասարակության, հանրության ուշադրության հիմնական մասով չի արժանանում, նման քննարկումները շատ կարևոր են եւ ես նորից մեկ անգամ եւս շնորհակալ եմ քննարկման կազմակերպիչներից, ներկաներից եւ կարծում եմ մեր այս քննարկումը ոչ միայն խնդիրները արձանագրելու, այլ նաեւ որոշակի լուծումների հանգելու եւ որոշակի առաջարկություններ մեր մեսիջները փոխանցելու։ Այս առումով ես ուզում եմ սկսել ուրեմն հետևյալից, եթե չգիտեմ ինչքան ժամանակ ինձ կտրամադրեք պարոն Խանոյան, բայց փորձեմ շատ կարճ ներկայացնել։ Բարենային անվտանգության ապահովման ազգային անվտանգության կարևոր բաղադրիչներից է։ Ուզում եմ նաև նշել, որ երկրի բարենային անվտանգության բնորոշման հիմնական ցուցիչը բարենամթերքի ինքնաբավության մակարդակն է։ Միջազգային պրակտիկայում երկրի բարենային անվտանգության դիրքը գնահատվում է 3 բաղադրիչով՝ բարենամթերքի մատչելիություն, հասանելիություն, որակ եւ անվտանգություն։ Այս 3 մասերով ցավոք սրտի մենք ունենք լրջագույն խնդիրներ։ Այս առումով ցածր է հատկապես ցորենի, բուսական յուղի, հատիկնդեղենի, մշակաբույսի, թռչնի մսի, ոչխարի եւ այծի մսի կաթի ինքնաբավության մակարդակը։ Կուզեի անդրադառնալ նաև վիճակագրությանը, սիրելի հայրենակիցներ, ուրեմն 20-24 թվականի վիճակագրությունը, եթե մենք նայում ենք, ես շատ ձեզ թվերով չեմ ծանրաբեռնի, բայց մի քանի զուգահեռներ կա, որ ինձ թվում է կարևոր է, որ մենք հնչեցնենք այստեղ։ Ուրեմն թվերով չեմ ծանրաբեռնի շատ, ասեմ, որ նույն ուրեմն նաև սա պաշտոնական տվյալներ է, ցորենի ինքնաբավության մակարդակի մասին եմ ուզում խոսել, եթե 2019 թվականին ըստ վիճակագրական տվյալների մոտ 31% մենք ինքնաբավության մակարդակ ունենք, ցավոք արդեն 24 թվականին շեշտակի նվազել է, հասնելով մինչև 22%-ի։ Նույնը նաև բանջարեղենի ինքնաբավության մակարդակն է, ուրեմն հատիկնդեղենի մասով կարող եմ ձեզ տեղեկացնել, որ 2019 թվականին եթե 50% էր, հիմա արդեն 38% է։ Բուսական յուղի առումով էլի զգալի նվազում ունենք, ինչպես նաև շաքար, կաթ, տավարի միս, խոզի միս, ոչխարի այծի միս, այսինքն այս թվերը շատ երկար են, էլի չեմ ուզում շատ ծանրաբեռնել ձեզ, բայց սա շատ կարևոր է հասկանալու համար, թե մենք ինչ միտումներ կա այս ասպարեզում։ Սա նաև արձանագրում է այն փաստը, որ մենք փաստացի ցավոք տապալել ենք գյուղատնտեսության ոլորտը։ Շատ կարևոր է նաև նշվեց այստեղ, որ գյուղատնտեսության նախարարությունը այլևս գոյություն չունի, դա վարչության կարգավիճակ է եւ դա նույնպես խանգարող հանգամանք է։ Ուրեմն եթե թույլ կտաք, ես նաև ուզում եմ մի քանի խոսք ասել նույն այս թվերի հետ կապված, նույն ցորենի հետ կապված,
Արդյոք մենք աշխատանքներ տանում ենք այս տխուր վիճակագրությունը փոխելու հետ կապված։ Աշխատանքներ տարվում են, բազմաթիվ ելույթներ, հանձնաժողովի նիստերի ժամանակ առաջարկներ արվել են, բայց այդ առաջարկները նաև համացանցում կան բազմաթիվ տեսանյութեր, այդ առաջարկները ցավոք սրտի գործող իշխանությունների կողմից չեն ընդունվել։ Ինչ է պատճառը, նաև մի քիչ ծորենի մասին եմ ուզում խոսել, գետնի վրա մեր հայրենակիցների նաև խնդիրները որն է, որ օրինակ ծորենի մասով ունենք զգալի շեշտակի նվազում։ Սա նաև պրակտիկ իմ փորձն եմ ուզում ձեզ փոխանցել։ Ուրեմն այս տարիներին ինչն են ասել մեր հայրենը, նախ ծորենի գինը ահավոր ցածր է, այսինքն գյուղացիների հիմնական բողոքայինը, որ 70-80 դրամի սահմաններում է եւ դա անգամ իրենց ծախսերը չեն կարողանում հոգալ, այսինքն մինուս են գնում, էլի, ժողովրդական լեզվով ասած։ Ծորենի ոչ որակյալ լինել, այսինքն անորակ սերմեր, որը չգիտեմ ժամանակին միգուցե այտենց ավելի բարձր մակարդակի վրա չի եղել, բայց համենայն դեպս իմ աշխատանքի տարիներին կան փորձագիտական կայաններ, որտեղ որ սերմացումները փորձում էին, ասենք փորձնական, սորտափորձակնություն ենթարկվում էին դրան, այսինքն դա կատարվում էր, էլի կրկնում եմ, շատ բարձր որակի սերմեր, ստանալ այդ սերմերը փորձարկելու, արդյոք այդ բնակլիմայական պայմաններին կամ այդ սերմը համապատասխանում է, որ մենք գյուղացուն տանք, թե չտանք, այդ լաբորատոր փորձաքննություններ անպայման պետք է անցնեին այդ սերմերը, ցանկացած տիպի սերմեր պետք է լաբորատոր փորձաքննություն անցնեին։ Դա կրներ կարտոֆիլի սերմ, ցորենի եւ այլ։ Նոր այդ փորձարկումներից հետո արդեն հնարավորություն տրվել մեր ազգաբնակչությանը դա արդեն պրակտիկ կիրառել։ Բայց հիմա ինչ է ստացվում։ Հիմա ոչ փորձված շատ ժամանակ խնդրահարույց սերմերը մեր հայրենակիցները ստիպված են լինում իրենց գրպանի հաշվին փորձարկում անել, այսինքն մի քանի տարի կարող են փորձարկում կատարել, հետո այսպես ասած չհաջողել կամ ձախողել, վարկային միջոցներ ներգրավել այս ամեն ինչի մեջ եւ այսպես ասած նաեւ խնդիրներ ունենալ բանկային համակարգի հետ։ Միգուցե մի քիչ երկար եմ խոսում, բայց մի կարևոր բանի մասին եմ ուզում խոսել։ Դա նաև կրծողների դեմ պայքարն է, այսինքն մենք այդ հարցերն ենք բարձրացրել, գետնի վրա գյուղացին ինչն է խնդիր, ասում է կրծողների հետ կապված խնդիր կա, օրինակ, բայց ապահովագրական այդ բանփաթեթների մեջ այդ կրծողների դեմ պայքարի ոչ մի կետ չկա, եւ գյուղացին շիվարած չգիտի ինչ անի, ծորենը կցանի, բայց կգա արդեն ժամանակը ամբողջությամբ այդ իր դաշտը sense գետնին հավասարված է եւ դրա մասին հրապարակումներ ենք կարել, տեսանյութեր ենք բանարել, հակակարկտային կայանների արկայությունը շատ կարևոր է, որ էլի այդ ուղղությամբ մենք զգալի աշխատանքներ չենք տանում, կարելի ասել զրոական մակարդակի աշխատանքներ է կատարվում այդ ուղղությամբ։ Էլի շատ հարցեր էլ կան, միգուցե նաև քննարկումների ժամանակ խոսենք դրա մասին, ասենք, բայց շատ կարևոր է նաև մի կարճ որակի հետ էլ կապված շատ լրջագույն խնդիրներ ունենք։ Մեր արտադրած ապրանքի մեծ մասը մենք ոչ արտահանման, ոչ ներքին սպառման, կներեք, եթե խորանում եք պիտանի չի։ Պիտանի չէ, մենք պիտի սա խոստովանենք, որ մեր արտադրանքը շատ ժամանակ որակի հետ կապված շատ լրջագույն խնդիրներ ունի եւ որ խոսում են տնտեսական դիվերսիֆիկացիայի մասին, արտահանման մասին, շատ կարեւոր է հենց մեր բացի արտահանումը, հենց մեր սպառողները, հայ սպառողը իրավունք ունի որակյալ արտադրանք, որակյալ ապրանք ստանալու։ Սրա հետ կապված էլի հարցեր կան, կարծում եմ, որ քննարկման ընթացքում մենք նաեւ այս հարցերը կարող ենք նաեւ քննարկման առարկա դարձնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պատգամավոր Դանիելյանը հնչեցրեց մի